Այսօր փետրվարի 2-ն է, բարև ձեզ, եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, տաղավարում աշխատում է Սևակ Հակոբյանը։ Սյունիքում 2-ից մինչև 5-րդ աստիճանի վթարայնության 7 բազմաբնակարան շենքեր և 247 առանձնատներ կան, թեմային անդրադարձել է Նելի Միրզախանյանը։ Կապանի շինարարների թաղամասի թիվ 20 շենքի հիմնական բնակիչների մեծ մասը թողել հեռացել է, փոխարենը վարձակալներով է շենքը բնակեցված, ասում են ամսական վարձը այստեղ ընդամենը 10,000 դրամ է։ 40 տարի է շենքում ապրում եմ վթարային։ Մեկը տեսնա, չամ, ասաց ինչա պայթա, դուս եկա տոսա այդ խոխանը։ Հնարավորություն ունենք նոր շենք առանձին առնելու։ Շենքի սեսմիկ խոցելիությունը և տեխնիկական վիճակը 2 անգամ գնահատվել է, ճանաչվել 3-րդ կարգի վթարային։ Դե իհարկե կառավարությունը պետք է միջոցներ հատկացնի ուժեղացման համար, կամ ուժեղացնի, կամ նորից գան ուսումնասիրեն, եթե ուսումնասիրեն գտնեն ոչ-որոտ աստիճանի արդեն այսօրվա դուրսությամբ, պետք է ինչ-որ միջոցներ ձեռնարկեն բնակիչներին ապահովելու համար։ Վերջին գնահատումից անցել է ավելի քան 4 տարի։ Հնարավոր է այս շենքը արդեն 4-րդ կարգի վթարայնություն ունի, սակայն այս ամենը պարզելու համար անհրաժեշտ է բնակիչների դիմումը պատկան մարմիներին։ Իսկ թե ինչու է կարևոր իմանալ շենքի առկա իրավիճակը, կբացատրի սեսմիկ պաշտպանության հարավային ծառայության տնօրենը։ Եթե աստիճան վնասվածություն ունեցող շենքերի, դրանք համարվում են անբավարար տեխնիկական վիճակում գտնվող շենքեր։ 4-րդ աստիճանի վնասվածություն ունեցող շենքերի կոնստրուկցիաների վիճակը վթարային, համարում է վթարային։ Շենքը վտանգավոր է հետագա շահագործման համար, անհապաղ պետք է տվել բնակիչներին, եթե բնակեցված շենքի մասին է խոսքը, բնակիչները ենթակա են տարահանման։ Ուզմուն տոն տան, ուզմուն փող տան, դուս գանք իմ ուրիշտա ապրիմ, ինձ էդ հա պետք, իմ քոխենցս ապահովությունն ա պետք, ինձ ուրիշ ոչ պետք չէ։ Մեր հաջորդ տեսանյութը փաստում է այն մասին, որ մի քանի օրում հնարավոր է դպրոցի ջերուցման հարց լուծել, եթե առկա են մարզային իշխանությունների կամ քնո պատրաստակամությունը։ Հերմինե Միքայելյանն է պատմում։ Սյունիքի մարզում ջերուցվող դպրոցները ընդամենը 48-ն են, 60-ից ավելին դեռ խնդիրը չի լուծել։ Կապանի թիվ 1 հիմնական դպրոցը համալրեց երջանիկների ցանկը, 2 աշխատանքային խումբ և 8 օր, խնդիրը լուծված է։ Երբ երեխային ուսուցիչը ասում էր, չես հանի ձեռնոցներդ կամ վերարկուտ, երեխան ասում էր, մրսում եմ, ու իրոք շատ ցուրտ էր, այդպիսի պայմաններում երեխան չէր կարող 45 րոպե նստել դասի։ Վերլուծության արդյունքում պարզվել է, որ այդ հիմնախնդիրների արդյունքում է, որ եթե տարիներ առաջ, 6-7 տարի առաջ դպրոցը հաճախել է 700 երեխա, այսօր ցավով կարող ենք արձանագրել, որ հաճախում է 430 երեխա։ Ինչ ենք անում երեխաներ։ Միշտ որս ես չգիտեմ, տնորենը նախապատրաստել էր ծնողներին, թե ոնց դպրոց մտա պատահական դասարան ու ծնողները այնտեղ հավաքված, կարելի ասել ինձ էին սպասում և սկսվեց մի բողոք։ Դպրոցի նախկին կացայատունն արդեն նախկին չէ, աֆրիկական հոսանքներն են թափանցել, իտալական կացան ջերմությունը խողովակներով հասցնում է դասարաններ, կարմրաթուշ երկրորդ դասարանցիներն էլ տեխնոլոգիայի ժամին երևակայությունը թղթին են հանձնում։ Համոզվում, երկիր դառնում համալսին որ։ Պետբյուջեի և Զանգեզուրի պղնձամոլիվենային կոմբինատի համատեղ ուժերով լուծվեց թիվ 1 դպրոցի ջերուցման հարցը։ Մոտ 38 միլիոն 700 հազար կազմեց, այնքան արագ ստացվեց, ցանկությունը մեր այսպիսինն էր, մարզպետի պահանջնել էր դա, որ երեխաները արդեն 2018 թվականին հունվարի 8-ին դպրոց պիտի գային, դպրոցում պիտի լիներ տաք, նոր շունչ, նոր տարում, այդպես էլ եղավ։ Իսկ դպրոցի հիմնախնդիրները սրանով չեն ավարտվում, շենքային պայմաններ, ճանապարհ ու էլի շատ բաներ, ինչպես մյուս դպրոցների դեպքում է։ Այլ թեմաների մասին էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարն այսօր հանդիպել է Ասիական զարգացման բանկի առաքելության ղեկավարի գլխավորած պատվիրակությանը։ Նախարար Մանուկյանը պատվիրակության ղեկավար Տիան Հուալուոյի հետ քննարկել է բանկի աջակցությամբ ոլորտում իրականացվող ծրագրերը։ Հանդիպմանը նախարարը խոսել է նաև էլեկտրաէներգիայի հաղորդակցման ցանցի վերակառուցում ծրագրի մասին։ Աշոտ Մանուկյանը պատվիրակին վստահեցրել է, որ բանկի օժանդակությամբ իրականացվող ծրագրով Ագարակ 2 և Շինուհայր ենթակայանների վերակառուցման աշխատանքները հաջող են ընթանում։
Իր հերթին Տիան Հուալուոն հայտնել է, որ ասիական բանկը հետաքրքրված է և պատրաստ է աջակցելու Հայաստանում էներգետիկայի ոլորտի զարգացման ծրագրերին։ Այժմ միջազգային նորություններ։ Այսօր Դամասկոսի միջազգային օդանավակայանում Սոչիի պատվիրակությանը փոխադրող օդանավը հայտնվել է ահաբեկիչների թիրախում։ Օդանավը հրթիրակոծության է ենթարկվել վայրեջքի պահին։ Սիրիայի խորհրդարանի հայ պատգամավոր Ժիրայր Ռեիսյանը, ով պատվիրակության շարքում է եղել, լրատվամիջոցներին մանրամասներ է հայտնել։ Առաջին հրթիրն ընկավ օդանավից մի քանի մետր այն կողմ, ապա երկու հրթիրներ ևս թիրախ դարձրին օդանավը։ Բարեբախտաբար վիրավորներ չեղան, ասել է Ռեիսյանը։ Պատվիրակության բոլոր անդամները ապահով դուրս են բերվել օդանավից։ Միջազգային մյուս նորությունները մեկ տեսաշարով։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը հանդիպել է ԵԱՀԿ գործող նախագահի ներկայացուցիչ Կասպր Շիկին, քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շփման գծու մարկա իրադրությունը։ Իրանում կանայք գլխաշորի դեմ պայքար են սկսել, բողոքի ակցիաների ժամանակ 29 կին է ձերբակալվել։ Պաշտոնական Դամասկոսը օկուպացիա է որակել Աֆրինում Թուրքիայի սկսած ռազմական գործողությունները։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը նկատողություն է տվել Պեսկովին, Կրեմլի խոսնակը ներողություն է խնդրել Պուտինի օգտին քարոշչության համար։ Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասը ելույթ կունենա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Կոնգրեսականներին տեղափոխող գնացքը հարվածել է Բեռնատարին, կան զոհեր և վիրավորներ։ Զինագործների ակումբում Մխիթարյանն այսօր կանցկացնի իր երկրորդ հանդիպումը, այս մասին նախասուլիսյային հանդիպմանը հայտնել է Արսենալի գլխավոր մարզիչը։ Անկասկած Մխիթարյանը կլինի մեկնարկային կազմում, ինչ վերաբերում է Օբամեյանգին, ապա դեռ հստակ չեմ կարող ասել, նշել է Արսեն Վեգները և հույս հայտնել, որ Մխիթարյանն ու Օբամեյանգը միասին լավ կխաղան և կհամագործակցեն այնպես, ինչպես Բորուսիայում։ Արսենալը վերթոն խաղը կկայանա այսօր 21:30-ին։ Մարզական մյուս նորությունները տեսաշարով։ Լևոն Արոնյանը հաղթեց Ջիբրալթարի մրցաշարում։ Գանձասարկապանը 2.5 տարվա պայմանագիր է կնքել Դավիթ Տերտերյանի հետ։ Եվ թողարկման ավարտին եղանակի մասին։ Վաղվանից մինչև փետրվարի 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մինչև փետրվարի 5-ը այսօրվա համեմատ կբարձրանա 4-ից 6 արևելյան շրջաններում 6-ից 8 նիշով։ Օթերևութաբանների կանխատեսումներին ծանոթացեք թողարկումից անմիջապես հետո։ Տաղավարում աշխատեց Սևակ Հակոբյանը, շաբաթվա ամփոփիչ թողարկմամբ կհանդիպենք վաղը 20:30-ին։ Ցտեսություն։